Արդեշանտի եթերը շարունակում է հորիզոնը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը շնորհավորական ուղերձ է հղել Արարատ Միրզյանին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակվելու կապակցությամբ։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկիր վերահաստատում ենք մեր հանձնառությունը ձեզ հետ աշխատելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական քաղաքական կարգավորման աջակցելու նպատակով, խրախուսում ենք Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում օր առաջ բովանդակային բանակցությունների վերսկսումը։ Երևանում Միացյալ Նահանգների դեսպանության թիմը պատրաստ է աջակցել ձեզ և ձեր կառավարությանը մեր երկու երկրների միջև ամուր կապերի պահպանման գործում։ Համատեղ կարող ենք առաջմղել Հայաստանի ինքնիշխան ժողովրդավարական, խաղաղ և բարեկեցիկ ապագայի մեր միասնական շահերը, ասված է ուղերձում։ Երեք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն այսօր Մոսկվայում կայանալիք միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի հանդիսավոր փակման և պարգևատրման արարողություններին մասնակցելու նպատակով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հայ-ռուսական երկկողմ համագործակցության համատեղ միջոցառումների 2021 թվականի պլանի համաձայն սեպտեմբերի 10-ից 16-ը Ռուսաստանի Դաշնության և Բելարուսի Հանրապետության տարածքներում անցկացվելիք Զապադ 2021 համատեղ ռազմավարական զորավարժությանն ու նախապատրաստական փուլին մասնակցելու նպատակով այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումը կմեկնի Ռուսաստանի Դաշնության Նիժնի Նովգորոդի մարզ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման խնդրին է երեք անդրադարձել անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Հայաստանը պատրաստ է սահմանազատման և սահմանագծման։ Մենք այս առումով արդեն հայտարել ենք, բաց հայտարել ենք, որևէ աշխատանք այս պահին չի ընթանում, մենք սպասում ենք Ադրբեջանի արձագանքին, հույսով ենք, որ Ադրբեջանը ևս դրական կարձագանքի և հնարավորություն կստեղծի սահմանազատման և սահմանագծման աշխատանքները հնարունս արագ սկսենք, որպեսզի ստեղծված ճգնաժամը սահմանին ևս հնարավորինս արագ լուծենք։ Հայկական թեմատիկային բավական լայն անդրադարձել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Նոր կրթություն մարաթոնի շրջանակներում նա խոսել է Արցախին վերաբերող պայմանավորվածությունների կատարումից, հիշել Ցյուրիխում հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման հետ կապված առանցքային մի դիպվածի մասին, անդրադարձել Երևանի ու Անկարայի հարաբերությունների բարելավման անհրաժեշտությանը։ Արցախին անդրադառնալիս Ռուսաստանի գլխավոր դիվանագետը ուշադրությունը հրավիրել է 44-օրյա պատերազմից հետո կրակի դադարեցմանը և այն ռուսական դիվանագիտության հաջող օրինակ համարել։ Խոսելով անցած տարվա մասին, մենք չենք կարող չխոսել մեր ջանքերի, առաջին հերթին մեր նախագահի ջանքերի մասին հարավային Կովկասում պատերազմական գործողությունները դադարեցնելու, Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման շուրջ պայմանավորվածությունների հասնելու հարցում։ Դրանք հիմա հաջողությամբ իրականացվում են մեր պաշտպանության նախարարության ներգրավմամբ, ինչպես նաև մեր տնտեսական բլոկի մասնակցությամբ, որն ապահովում է այդ տարածաշրջանում բոլոր կոմունիկացիաների և տնտեսական կապերի ապաշրջափակման շուրջ բանակցությունները։ Առավել ուշագրավ է եղել մարաթոնի ընթացքում հնչած մի հարց՝ 6 բառից կազմված միգրության մասին, որը ըստ հարցի հեղինակի Լավրովը 2009-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալբանդյանին է հղել։ Գրությունը վերաբերում էր Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման արձանագրությունների ստորագրմանը։ Այդ գրության մեջ դուք ընդամենը 6 բառ եք գրել. Էդվարդ, համաձայնվիր արարողակարգին առանց հայտարարություններ անելու, և ինչպես այդ 6 բառը համոզեցին ձեր հայ գործընկերոջը վերջ տալ դիմադրությանը։ Լավրովը չզարմացավ այդ հարցից, միայն ավելացրեց, որ եթե արդեն փորփրել են, ապա դրա համատեքստը պետք է ներկայացնել։ Կոնտեքստը նրանում էր, որ 2008 թվականին մեր հայ բարեկամները մեզ ասացին, որ թուրքերը առաջարկում են համաձայնեցնել դիվանագիտական հարաբերությունների վերականգման, հարաբերությունները կարգավորելու համագործակցության համատեղ նախագծերի իրականացման փաստաթղթերը։ Մենք ասացինք, դա շատ լավ է, կան որոշակի նախապայմաններ, ոչ, նախապայմաններ չկան։ Հետո գործը հասավ ստորագրմանը, այն պլանավորված էր Ցյուրիխում, բնականաբար Հայաստանի Թուրքիայի նախարարների մասնակցությամբ։ Այդտեղ եկել էր նաև Հիլարի Քլինթոնը, որն այն ժամանակ Միացյալ Նահանգների պետքարտուղարն էր, եկել էր Եվրամիության ներկայացուցիչը, ձեր խոն արծարան ու ևս ինչ-որ մեկը։ Մենք պետք է այդ կարևոր իրադարձության վկաները լինեինք, սակայն ստորագրելուց առաջ մեր թուրք գործընկերներն ասացին. «Այո, մենք այդ ամենը կստորագրենք, բայց մենք պետք է վերապահում անենք Լեռնային Ղարաբաղի հարցով, վերապահման
տեքստը հակասում էր Հայաստանի դիրքորոշմանը։ Եվ ես ասացի իմ գործընկերոջը, որ իրեն նախազգուշացրել է, որ այնքան էլ չեմ հավատում, որ այդ ամենը տեղի կունենա առանց նախապայմանների։ Բոլորը Ցյուրիխում էին, բայց ստացվում էր փակուղի, և ըստ Լավրովի պետք էր դուրս գալ իրավիճակից։ Բայց մենք հայտնվել էինք այնտեղ, որտեղ հայտնվել էինք։ Արդեն բոլորը եկել են և փակուղի։ Արդյունքում թուրք գործընկերը համաձայնվեց հետ կանչել այդ ֆորմալ պայմանը, բայց հայ գործընկերները ասում էին, որ պետք է հայտարարություն անեն, որում Հայաստանը կներկայացնի իր դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցի վերաբերյալ։ Այդ ժամանակ թուրք նախարարը ասաց, որ եթե դու հայտարարություն անես, այդ դեպքում ես էլ հայտարարություն կանեմ։ Մենք նստած էինք, այդ ժամանակ ֆուտբոլ էինք նայում, իսկ երկու նախարարները մինչև ուշ գիշեր վիճում էին։ Մենք արդեն հասկանում էինք, որ պետք է որևէ կերպ դուրս գանք այդ իրավիճակից, և ես նրան գրություն գրեցի, որ չպնդի մեկնաբանության թեման։ Եվ այդպես էլ եղավ։ Արդյունքում փաստաթղթերը ստորագրվեցին, սակայն ավելի ուշ կորան նույն պատճառով, քանի որ կողմերը տարբեր տեսակետներ ունեին Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Այս ամենի համատեքստում ուշագրավ է Լավրովի մեկ այլ դիտարկում, որտեղ ուղիղ ասել է, թե հիմա Արցախում վերջին պատերազմից հետո տրամաբանական են համարում, որ Երևանն ու Անկարան բարելավեն հարաբերությունները։ Այժմ, երբ պատերազմը այնտեղ ավարտվել է, դրվել են քաղաքական գործընթացի բոլոր տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման հիմքերը, ըստիս շատ տրամաբանական կլինի, որ մեր թուրք և հայ գործընկերները վերսկսեն հարաբերությունների կարգավորման ուղված ջանքերը։ Մենք պատրաստ ենք ամենաակտիվ կերպով օժանդակել դրան։ Վերջին երկու օրվա ընթացքում այս միտքը Ռուսաստանից հնչում է արդեն երկրորդ անգամ։ Երեկ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչներ ասել, թե Մոսկվան պատրաստակամություն է հայտնում օգնել Հայաստանին ու Թուրքիային բարելավել հարաբերությունները։ Տիսնյան Լագուլյան, Հորիզոն։ Թալիբանի ուժերը լիակատար վերահսկողություն են հաստատել Աֆղանստանի ամբողջ տարածքի վրա ներառյալ Փանչիրի նահանգը, որտեղ տեղակայված են ընդդիմության ուժերը։ Այս մասին հայտնել է Reuters լրատվական, հաղում անելով Թալիբանի 3 աղբյուրի։ Այս կապակցությամբ այրաքաղաք Քաբուլում երեկոյան հնչել են կրակոցներ։ Նահանգի ընդդիմության ուժերը, սակայն, հերքել են Թալիբների այս հայտարարությունները, նշելով, որ մարտերը դեռ շարունակվում են։ Հիշեցնենք, որ Փանչիրը միակ նահանգն էր, որը Թալիբների իշխանության զավթումից հետո չէր անցել նրանց վերահսկողության տակ։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Աֆղանստանի ադրության ճակատի առաջնորդ Ահմադ Մասուդը պատրաստ է հեռանալ քաղաքականությունից, եթե Թալիբները ստեղծեն ազգային համազայնության կառավարություն և ապահովեն քաղաքացիական իրավունքների պահպանումը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հրամանագիրը ստորագրել գաղտնազերծելու և հրապարակելու 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչություններին առնչվող պետական փաստաթղթերը զոհերի ընտանիքների անդամների կողմից դրա նկատմամբ աճող ճնշումից հետո։ Սեպտեմբերի 11-ի 20-րդ տարելիցին ընդառաջ ամերիկացի ժողովուրդն արժանի է ունենալ ավելի ամբողջական պատկերացում այն մասին, թե ինչ գիտեն իրենց իշխանություններն այդ հարձակումների մասին։ Շատ կարևոր է, որ Միացյալ Նահանգների կառավարությունը պահպանի առավելագույն թափանցիկությունն ու գաղտնիությունը միայն կոնկրետ և անհրաժեշտ դեպքերում, ասված է նախագահ հրամանագրի տեքստում։ Ըստ ամերիկյան լրատվամիջոցների գաղտնազերծված նյութերը պետք է հրապարակվեն 6 ամսվա ընթացքում։ Նոր Զելանդիայի Օքլենդ քաղաքի սուպերմարկետում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով վիրավորվել է 7 մարդ, ուժացներից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Տանակով զինված մի տղամարդ հարձակվել էր մարդկանց վրա, ոստիկանությունը հաջողվել էր չեզոքացնել հարձակվողին։ Նոր Զելանդիայի վարչապետ Ջասինդա Արդերը տեղի ունեցածը որակել է որպես ահաբեկչություն և նշել, որ հարձակում գործած տղամարդը ազատ է հարձակվել բանտից այս տարվա հուլիսին 3 տարվա պատիժը կրելուց հետո։ Նա դատապարտվել էր իրավապահ մարմինների աշխատակիցների վրա զինված հարձակման փորձ կատարելու համար։ Նոր Զելանդիայի վարչապետը նաև հայտարարել է, որ երկրի խորհրդարանը սեպտեմբերի վերջին կընդունի օրենսդրական ակտ, որը կդարձնի ահաբեկչական գործողության պլանավորումը և նախապատրաստումը քրեական հանցագործություն։ Հայաստանի իշխանությունների կողմից միջազգային հետախուզում հայտարարելու հիմքով Սերբիայի իրավապահ մարմինները ձերբակալել են ԵԱՀԿ-ում Հյուսիսային Մակեդոնիայի առաքելության ղեկավարի տեղակալ Միլե Միլենկովսկուն։ Հայաստանի իրավապահ մարմինների տեղեկություններով 2018 թվականին Հյուսիսային Մակեդոնիայի 3 դիվանագետները Միլենկովսկու գլխավորությամբ Հայաստանից դուրս են բերել հյուսիսարավ ճանապարհային միջանցքին առնչվող քրեական գործի շրջանակներում որպես մեղադրյալ ներգրավված նախկին իշխանության մի ներկայացուցիչ, որը մեղադրվում է խոշոր գումար հափշտակելու մեջ։ Միլենկովսկուն ձերբակալել են դեռևս օգոստոսի 27-ին Հյուսիսային Մակեդոնիայի տարածք մուտք գործելու համար Պրեսևո սահմանակետը հատելիս։ Դա նաև հաստատել է Սերբիայի արտաքին գործերի նախարարությունը։
Երեք Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 621 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 9.3%. Ունենք 522 առողջացած, գրանցվել է 12 մահվան դեպք, փաստացի հիվանդների թիվը հասել է 9800-ի։ Պետական Եկամուտների Կոմիտեի ուսումնական կենտրոնում շարունակվում է հայրենիքի պաշտպանների վերապատրաստումը, Կոմիտեի լրատվական ծառայության պատրաստասերիաստանյութը դասընթացի մասին։ Պետական Եկամուտների Կոմիտեի ուսումնական կենտրոնում կրկին հայրենիքի պաշտպաններն են։ Հաջողությամբ ավարտելով Կոմիտեի և Հայրենիքի Պաշտպանի Վերականգնողական Կենտրոնի համագործակցության հուշագրի շրջանակում կազմակերպված դասընթացները, նրանք հասել են պատասխանատու փուլին, թեստավորմանը։ Կարճ ժամանակում, բայց մեծ գիտելիք հավաքեցիք։ Շուրջ մեկ ամիս տևողությամբ ուսումնական կուրսի ընթացքում տղաները ձեռք են բերել անհրաժեշտ հմտություններ և գիտելիքներ հարկային, մաքսային օրենսդրության և ընթացակարգերի վերաբերյալ։ Ծանոթացել են նաև Կոմիտեի ստորաբաժանումների աշխատանքային առանձնահատկություններին։ Պետական Եկամուտների Կոմիտեում աշխատելու հեռանկարը ոգևորել էր տղաներին։ Մեծ պատասխանատվությամբ մասնակցել են բոլոր դասերին և պատրաստվել թեստային փուլին։ Բանակում ծառայելուց եղել եմ սպա, գործից բնույթը ուղիղ համեմատական կարելի է կատարել մաքսային գործի հետ, որ սովորում ես, հասկանում ես ինչ-որ բան ու ավելի ուզում ես խորանաս, օրենսգրքերը ուսումնասիրես, օրենսգրքերի կետերը լրիվությամբ բացազատես, շատ հետաքրքիր ու բովանդակալից է։ Այսօր պետությունը գնահատում է մեր կատարած ծառայությունը հայրենիքի հանդեպ և մենք փորձենք մեզ դրսևորել այնպես, ոնց որ դրսևորել ենք մարտի դաշտում։ Գիտելիքների թեստային փուլն անցկացվել է հարկային և մաքսային ուղություններով։ Թեստավորվել է դասընթացի 15 մասնակից, 5 հոգի հարկային և 10 մաքսային գծով։ Բարձր արդյունքն է ստացած մասնակիցները մաքսային և հարկային մարմինների տարբեր ստորաբաժանումներում պայմանագրային հիմունքներով աշխատելու առաջարկ կստանան։ Նշենք, որ ՊԵԿ ուսումնական կենտրոնը հայրենիքի պաշտպանների համար հաշվապահական հաշվառում մասնագիտությամբ ևս կազմակերպել էր անվճար դասընթաց գործարարների մոտ աշխատելու հնարավորությամբ։ Տղաները բիզնես ոլորտում աշխատելու առաջարկներ նույնպես ստացել են։ Բիզնեսի հետ որոշակի շփումների կապերի արդյունքում կարողացել ենք հասնել նրան, որ ստացել ենք աշխատանքի ընդունման առաջարկներ, արդեն ունենք աշխատանքի ընդունված դասընթացի մասնակիցներից, կան էլի առաջարկներ, որ էլի քննարկման փուլում են, մեր մասնակիցները գնում են հարցազրույցների են մասնակցում և փորձում են իրենց համար ավելի հարմար և պայմաններով, թե վարձատրության առումով առավել հարմար աշխատանք ընտրել։ Այսպես իրականացվեց հայրենիքի պաշտպանների սոցիալական ինտեգրման և զբաղվածության հարցերի լուծման ուղղված ևս մեկ կարևոր նախաձեռնություն։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Արդեն 13 տարի այսօրը, սեպտեմբերի 4-ը, Հայաստանում նշվում է որպես արտակարգ իրավիճակների նախարարության աշխատողի օր։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյան նորվա կապակցությամբ ուղերձ է ելել մեջբերումը։ Յուրաքանչյուր ժամանակահատված իր հրամայականն ունի և դա այսօր պատերազմի հետևանքները հաղթահարելու մեր բնակչության աղետներից անկանխատեսելի արհավիրքներից պաշտպանելու հրամայականն է։ Իսկ դրա համար մեր միտքն ու գործը պետք է ծառայեցնենք մասնագիտական պատրաստվածության բարձրացմանը Հանրապետության ողջ տարածքում հրշեշ փրկարարական ջոկատների շենքային պայմանների տեխնիկական հնարավորությունների հզորացման ու համալրմանը, կանխատեսման, կանխարգելման, արձագանքման և վերականգնման բոլոր ծառայությունների արդիականացմանը նշված է ուղերձում։ Այժմ համար այսքանն ենք, առանձնացրել կհանդիպենք ժամը 18-ին առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.